3281 անգամ 5-ը հավասար է 3000 անգամ 5 + 200 անգամ 5 + 80 անգամ 5 + 1 անգամ 5 32 անգամ 6-ը հավասար է 30 անգամ 6 + 2 անգամ 6 405 անգամ 6-ը հավասար է 400 անգամ 6 գումարած 5 անգամ 6։ 3221 անգամ 6-ը հավասար է 3000 անգամ 6 գումարած 200 անգամ 6 գումարած 20 անգամ 6 գումարած 1 անգամ 6։ Բարժություն 631։ Պահեստում Բա կա 3 տակառ հյութ, յուրաքանչյուրում 400 լիտր։ 2 լիտր տարողությամբ քանի դուփ է անհրաժեշտ IT-ը լցնելու համար։ Նախ կկատարենք 3 անգամ 400 գործողությունը եւ կիմանանք, որ պահեստում ընդհանուր կա 1200 լիտր հյութ։ Ապա 1200-ը կբաժանենք 2-ի, որով պես իմանանք, թե քանի տարա է մեզ անհրաժեշտ։ Պահեստում կա 1100 լիտր հյութ։ Դրանցից լծրին 2 լիտր տարողությամբ 200 տուփ եւ 3 լիտր տարողությամբ 80 տուփ եւ араքեցին խանութ որքան հյութ մնաց պահեստում Նախ կկատարենք 2 անգամ 200, կստանանք 400, ապա 3 անգամ 80, կստանանք 240, հետո իրար կգումարենք 400-ը եւ 240-ը, կստանանք 640 Եվ վերջին հարցով 1100-ից կհանենք 640-ը ու գիմանանք, թե որքան հյութ մնաց պահեստում։ Պարզություն 632։ Մեքնաբանիր Անիի կտարած աշխատանքը։ Աննան գնել է 5 տետր, իսկ Սոնան 8 տետր։ Սոնան վճարել է 120 դրամով ավելի, քան Աննան։ Նրանցից յուրաքանչյուրը որքան է վճարել իր գնած տետրերի համար։ Անի խնդիրը լուծել է այսպես მარզել է, թե Սոնան որքանով ավելի տետր է գնել։ 8-ից անել է 5, ստացել 3։ Հաշվել է 1 տետրի գինը։ 120-ը բաժանել է 3-ի, ապա հաշվել է, թե որքան է վճարել Աննան 5 տետրի համար, եւ վերջում հաշվել է, թե որքան է վճարել Սոնան 8 տետրի համար։ Պարզություն 633։ Արամ գնել է 4 մատիտ, իսկ Հայկը 7 Այս կը վճարել է 120 դրամով ավելի քան արան։ Նրանցից յյուրաքանչյուրը որքան է վճարել իր գնած մատիտների համար։ 7-ից կհանենք 4, կստանանք 3։ 120-ը կբաժանենք 3-ի, կստանանք 40։ Մենք գիտենք, որ 1 մատիտն արժե 40 դրամ։ Այժմ եկեք հաշվենք, թե որքան են գնել տղանները։ Կկատարենք 4 անգամ 40 եւ 7 անգամ 40 գործողությունները եւ կիմանանք թե տղաներից յուրաքանչյուրը որքան է վճարել։ Բ տարբերակը։ Սոնան գնել է 8 տուփ կարակ, իսկ Աննան 5 տուփ։ Սոնան վճարել է 1800 դրամով ավելի, քան Աննան։ Նրանցից յուրաքանչյուրը որքան է վճարել իր գնած կարակի համար։ Նախ կկատարենք 8-ից 5 գործողությունը կստանանք 3։ 1800-ը կបաժանենք 3-ի եւ կստանանք 600։ Կիմանանք, որ 1 տուփ կարակն արժե 600 դրամ։ Ապա կկատարենք 8 անգամ 600 եւ 5 անգամ 600 գործողությունները, որով պարզենք, թե աղջիկների ծյուրա որքան է վճարել կարակի համար։ Վարժություն 634։ Քննարկեք խմբով։ Գետափին փողը հանդիպեց փղիկներին եւ ասաց. «Բարև, 20 փղիկներ»։ «Մենք 20 ենք»՝ պատասխանեցին փղիկները։ «Այ, եթե լինեինք մեր կրկնակին եւ ելի 4 փղիկ, նոր կլինեինք 20։ Քանի փղիկ կար գետափին»։ Նախ կհանենք 20-ից 4, կստանանք 16։ Ապա 16-ը կբաժանենք 2-ի։ Ես կիմանանք, որ GetApp-ին 8 բղիկներ։